Հարգելի գործընկերներ, երեկ կայացած նախարարության և Օլիմպիական կոմիտեի համատեղ նիստում որոշում է կայացվել և հայտարարությամբ մենք այսօր հայտնվեց կգանք վերջին սպորտային ամենա աղմուկահարույց հայտարարության և որոշման մասին։ Թույլ տվեք, ընթերցենք։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության և Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գործկոմի համատեղ հայտարարությունը Ռուսաստանի Դաշնության օլիմպիական հավաքականին Հարավային Կորեայի Փխենչյան քաղաքում 2018 թվականին կայանալիք ձմեռային օլիմպիական խաղերին մասնակցել թույլ չտալու ՄՕԿ-ի որոշման առաջությամբ։ Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը և Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն միակարծիք են, որ միջազգային օլիմպիական կոմիտեի անդամ բոլոր երկրների համար պարտադիր է ՄՕԿ-ի հակադոպինգային որոշումների կատարումը և հայտարարում են, որ արդար մրցակցությունը, ինչը օլիմպիական շարժման գաղափարախոսության հիմնասյուններից է, հնարավոր է իրագործել միայն արգելված նյութերի օգտագործումը բացառելու միջոցով։ Հայաստանի սպորտի երիտասարդության հարցերի նախարարությունը և Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն դատապարտում են դոպինգի ցանկացած տեսակի օգտագործումը։ Միաժամանակ գտնում են, որ ոչ բարեխիղճ մարզիկների պատճառով անարդարացի կլինի պատժել արգելված նյութեր չօգտագործած մարզիկների, որոնց մասնակցությունը 2018 թվականի ձմեռային օլիմպիական խաղերին միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից արգելված չէ։ Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը և Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն գտնում են, որ արդարացի կլինի արգելված նյութեր չօգտագործած մարզիկներին հնարավորություն տալ հանդես գալու իրենց դրոշի ներքո և հաղթանակի դեպքում ի պատիվ այդ մարզիկների հնչեցնել այն երկրի օրհներգը, որը նրանք ներկայացնում են։ Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը և Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեն իրենց զորակցությունն են հայտնում Ռուսաստանի Դաշնության Օլիմպիական կոմիտեին, միաժամանակ հաշվի առնելով այն հանգամանքը, որ ՄՕԿ-ի որոշմամբ իր գործունեությունը ժամանակավորապես դադարեցրած Ռուսաստանի Դաշնության ազգային Օլիմպիական կոմիտեն չի կարող ապահովել ՄՕԿ-ի կողմից ձմեռային օլիմպիական խաղերին մասնակցելու թույլատվության ստացած մարզիկների մասնակցությունը Փխենչյանում կայանալիք օլիմպիական խաղերին, ուստի պատրաստ ենք աջակցել այդ մարզիկների մասնակցության համար անհրաժեշտ բոլոր կազմակերպչական աշխատանքները։ Սա մեր հայտարարությունը կապված այս որոշման հետ։ Մենք մեր օլիմպիական չեմպիոնների հետ, փոխնախարարների և ազգային օլիմպիական կոմիտեի նախագահի բոլորս միակարծիք ենք, որ դոպինգը դա ամենամեծ չարիքն է սպորտին և այն մարզիկները, որոնք այսպես ասած մաքուր են և արտոնագրվում են միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից, պարտավոր են մասնակցել այդ խաղերին և իրենց դրոշի ներքո, որովհետև յուրաքանչյուրս ներկայացնում ենք մեր երկիրը։ Եվ մարզիկի համար, որը ամենամեծ պատիվը նա է, որ երկրի դրոշը բարձր պահի, աշխարհի յուրաքանչյուրը ասպարեզում։ Երեկ մենք խոսեցինք մեր չեմպիոնների հետ և բոլորն էլ միակարծիք էին և հիշեցին դեպքեր 84 թվականի վերաբերյալ, որ հիշում եք Լոս Անջելեսում, որտեղ հիշեք, Լոս Անջելեսում կայացած օլիմպիական խաղերին Սովետական Միությունը չմասնակցեց, կային առաջարկություններ, որ այդ ժամանակ նույնպես հանդես գային նետրալ դրոշի ներքո, սակայն մարզիկները նշում են, որ ամենամեծ պատիվը սեփական դրոշի տակ հանդես գալն է, և մենք նորից ենք կրկնում, կողմ ենք, որ մարզիկի արդյունքի համար բարձրանա այդ երկրի դրոշը և հնչի պետական օրհներգը, դա ամենամեծ պատիվն է մարզիկի համար։ Եթե հարցեր ունեք իմ գործընկերներին կամ ինձ, խնդրեմ, կարող եք։ Այո, այդ աջակցությունը, քանի որ Ռուսաստանի օլիմպիական կոմիտեն ժամանակավորապես դադարեցրել են իր ընդհանրությունը, բնականաբար այնտեղ կան նաև կազմակերպչական խնդիրներ, այդ խնդիրները մենք պատրաստ ենք աջակցելու, եթե լինի մեր կարիքը, մենք լիովին, ինչպես մեր մարզիկներին ենք նախապատրաստել,
հասկացել, բնականաբար կօգնենք նաև մեր եղբայրական այսինքն իրավակազմակերպչական հնարավորությունները, որից զրկվել է Ռուսաստանի Դաշնությունը, մեր Օլիմպիական կոմիտեն, առաջնահերթ և նաև նախարարությունը բնականաբար պատրաստ է իր վրա վերցնել։